Ո՞նց ես։ Բարև, բարև, ո՞նց ես։ Լավ եմ։ Սպասում էիր, որ գալու եմ։ Իհարկե։ Գնանք ձեր տուն։ Իհարկե։ Գնացինք։ Այս դիկում իմ տղերքի արյունն է թափվել, ստեղ իմ ախպերներն են կպվել։ Ես օրի վրա պայքար եղել, ես էլ հիմա կալցիում քաշում եմ, ուզում եմ, որ բոլորին փոխանցես, որ ես դիկ անձնողի մերը։ Թողես բախտի քմա աճուրիկին Հայաստանը։ Ես ոչել եմ սամանել Գինեսի ռեկորդ, մեզ են գլխից են զարկել, բայց նույն հայրենապրերն ապրում են Կապույտ։ Հատկապես ի՞նչ զենք ես ուզում ստեղծել։ Հատկապես ես չհայտնաբերված թռչող օբյեկտ։ Միքայել, ես ի՞նչ է։ Եթե կորցնեք ածան, կժնջեք հայ ժողովրդի պատմության վերջին էջը։ Մենք նաև շատ դավաճաններ ենք ունեցել, հաստատ կարող եմ ասել, որ Արցախը շրջափակումից ազատվի։ Հիմա շատ երեխաներ քաղցած են, քաղցրավենիք չունեն։ Ինչպես սկսել Հովհաննես Թումանյանը, խնդրում եմ չծխել և գիտ չխնդրել։ Ակտիվը թռչում է մենակ, ագլավները խմբով, Գարեգին Նժդե։ Ով քնած է արթուն կացեք, կամ իմ տեղն ապրեք, կամ թողեք ապրեմ, որ ես աշխարհում, ես իմը թողնեմ։ Ես քո աշխատասենյակն ա։ Ուհ։ Ինչ էիր անում, խանգարեցի ես քեզ։ Ոչ։ Ինչ էիր անում։ Ես ցանկության նման պատմություն էի գրում գրամեքենայով։ Ես գիտեմ, որ դու պատրաստում ես ռեկորդի։ Այո։ Շատ ժամանակ է քեզանից պահանջվում, որպեսզի կարողանաս ռեկորդը 100 պատշաճի մատուցել։ Այո, որովհետև կան ստանդարտներ։ Այո։ Այսինքն, եթե այդպես չանես, քո առածը ռեկորդ չի համարվում։ Բայց դու վստահ ես, որ դառնալու ես կրկին Գինեսի ռեկորդ։ Ես ոչել եմ սահմանել Գինեսի ռեկորդ։ Գինեսի ռեկորդներս լինելու են հայելային գիրը, ես գրում եմ, իսկ հետո հայելով կարողանում են նորեն իմ գրվածը։ Իմ աջ կողմում դրված է գրատախտակը, ձախ կողմում հայելին։ Մեզ մոտ կա հայելի և այս տեսախցիկը հիմա կֆիքսի, թե դու ինչ ես գրել։ Եվ մեր հեռուստադիտողները կհասկանան, թե դու ինչ ես գրել։ Պատրաստ ես ցույց տանք։ Իհարկե։ Ես տպավորված եմ ու չգիտեմ ինչ ասեմ, հիանում եմ քեզանով։ Դու սա ներկայացնելու ես, որ Գինեսի ռեկորդ, այո։ Ինչպես հիշում եմ, դուք ցանկություն ունեք, հետ որ ես աչքերս փակ գրեմ։ Այո, շատ եմ ուզում տեսնել, թե դու ինչպես ես կարողանում աչքերդ փակ գրել մի քանի լեզվով, ճիշտ եմ։ 4 լեզվով։ Որ լեզուներն են։ Ֆրանսերեն, ռուսերեն, անգլերեն և հայերեն։ Միքայել, հիմա ամենակո հետաքրքիր ռեկորդներից մեկը, երբ դու գրում ես, ասմունքում ես ու աչքերդ փակ։ Միաժամանակ երկու ձևքով։ Ինչ ենք գրելու, ինչ ենք ասմունքելու։ Արտասանելու եմ Հովհաննես Շիրազի Հայոց ճակատագիրը բանաստեղծությունը և միաժամանակ երկու ձևքով տարբեր բավեր եմ գրելու։ Մինչ այդ փակում ենք աչքերը։ Հովհաննես Շիրազ իսկական անունը Ունիկ Թադեոսի Կարապետյան, Հայոց ճակատագիրը։ Մեզ են գլխից են զարկել, բայց նույն հայրենապրերն ապրում են Կապույտ։ Հազարդարին են զարկել, բայց նույն հայրենապրերն ապրում են Կապույտ։ Եղավնա զարկել եղանք, բայց նորեն հայրենապրերն ապրում են Կապույտ։ Ով էլ որ զարկի, ինչքան էլ որ զարկեն, հայրեն ապրել են, ապրում են, կապվեն։
Այսքանը։ Քանի լեզվով ես գրել։ 4 Ֆրանսերեն, անգլերեն, ռուսերեն եւ հայերեն։ Ինչ ես գրել, կկարդաս։ Ժտեմ, I love you, я тебя люблю, ես քեզ սիրում եմ։ Միքայել, քո սեղանը, այսպես ասած, վերածվել է գրքերի պահարանի։ Ես վստահ եմ, որ այդ գրքերի մեծամասնությունը կարդացել ես արդեն։ Ահա, մեծամասնությունը կարդացել եմ։ Հատկապես այս սեղանի վրա ինչ գրքեր են եւ որ գրքերն են տեղ գտել այս սեղանի վրա։ Այս սեղանի վրա մեծ մասը նվեր եմ ստացել գրքերը։ Ես տեսնում եմ մեր հերոսների մասին այս գիրքը, Ռոբերտ Աբաջանի։ Սա երբ ես կարդացել։ Սա անցյալ տարի եմ կարդացել այս գիրքը։ Ինչ ես հիշում։ Կարող եմ մեջ բերել Ռոբերտ Աբաջանի խոսքերը։ Այս դիկում ինտ գրքի արումն է թափվել, ստեղ եմ աղբերներն են կպվել։ Ես ողիր վրա պայքարա եղել, ես էլ հիմա կալցոն քաշում եմ, ուզում եմ, որ բոլոյին փոխանցես, որ ես դիկ անձնողի մերը։ Ես ինչ լավ տղա ես, Ես տեսնում եմ մեր մյուս հերոսների մասին պատմող գիրքը, Վարդան Ամալյանի անվերնագիր, պատմվածքների ժողովածուի, որը ես նույնպես անցյալ տարի եմ կարդացել, շատ հետաքրքիր է, ցանկություն կունենամ այստեղից մի պատմություն մեջ բերել։ Համեցիր։ Վարդը, որ աճել էր բետոնի մեջ։ Ուրեմն մի վարդ աճեց բետոնի մեջ։ Նրան դա վատ էր երևում։ Նա այնքան մնաց բետոնի մեջ, մինչև որ սիրահարվեց բետոնին։ Մի օր բետոնին հարցրեց. Սիրում ես ինձ։ Ասաց ոչ, ես քեզ չեմ սիրում։ Բայց չէ՞ որ բետոնը սեր ունի, ասաց նա։ Այո, բետոնն էլ սեր ունի։ Բայց ես լինելով ամենագեղեցիկը, ինչու ստացա այս մերժումը։ Բետոնը կարկամեց եւ նա էլ մտածեց. Ինչու նա լինելով այսքան գեղեցիկ ստացավ իմ մերժումը։ Եվ մի օր բետոնը արթնացավ, շուրջը անգամ վարդը չկար, ոչինչ չկար նրա շուրջը, արհեստական լու էր։ Ու հանկարծ նա գլուխը բարձրացրեց վերև եւ ասաց. Դու էլ չկաս։ Ես քեզ շարցրեցի ասել, որ քեզ սի։ Բետոնի խոսքը կիսատ մնաց։ Ասես սիրտը դուրս թվավ նրա քարե զնդանից։ Օծունքը խաղա արյուն ուզեց, օծունքը բետոնի մերժումն էր իսկ լացը, իսկ արյունը վատի տանջանքները։ Այս գրքից է, հա, Վարդան Ամալյանի գրքից է, Հրաշալի։ Նաև մեր մյուս հերոսին, Ալբերտի մասին այս գիրքը, Ալբերտի խոսքերից ինչ ես հիշում, Ալբերտի մասին ինչ ես հիշում։ Ալբերտի մասին չեմ կարող թվուցիկ պատմել, որովհետև այնքան եկա է, որ եթե խոսքս ավարտեմ, կարող եմ շատ ուշ վերջացնել։ Մեր հերոսներից, մեր այս տղերքից հատկապես ինչ ես սովորել, նրանց սխրանքներից հատկապես ինչն է տպավորել քեզ։ Ես ավելի շատ տխրել եմ նրանց սխրանքներից եւ որոշել եմ հատուկ զենք ստեղծել, այլ որպեսզի վնասեմ մեր ճշտամիներին։ Դու այդ մասին խոսել ես մեր հաղորդումներից մեկում, հատկապես ինչ զենք ես ուզում ստեղծել։ Հանկարծ ես չհայտնաբերված թռչող օբյեկտ։ Նման զենք ես ուզում ստեղծել։ Այո։ Ինչպես ես վերաբերվում մեր թշնամիներին եւ նրանք ինչու են ընկել հայերի հետևից, ինչ են ուզում հայերից։ Ես կասեմ, որ ես անգամ մեր առաջվա թշնամիների դեմ եմ այսօր թշնամանքով վերաբերվում։ Բայց դե քանի որ հայերը միշտ ունեցել են լավ ղեկավարներ, մենք ունեցել ենք վատ ղեկավարներ, ինչպիսին Կարմիր Վարդան Մամիկոնյաններ։ Դու իր կերպարը չես ընդունում։ Իհարկե չեմ ընդունում,
նա թողեց Հայաստանը, մեկնեց Հայաստանից ու թողեց բախտի քմաճուրիչին Հայաստանը։ Եվ Սասանյան Պասկաստանը մեր դեմ կվվեց։ Մենք շատ թույլ ազգ ենք եղել, ու այսօր էլ թույլ ենք։ Բայց ուժեղել ենք, չէ՞ եղել։ Ուժեղել ենք եղել, բայց շատ քիչ ենք եղել ուժեղ։ Ինչքան ուժեղ ենք եղել։ Ավելի շատ թույլ ենք եղել, անկարող։ Մենք նաև շատ դավաճաններ ենք ունեցել, դավաճան և թագավորներ, և իհարկե դավաճան մարդիկ, ովքեր պարզապես մարդիկ են։ Բայց նաև այդ ամենին զուգահեռ ունեցել ենք հայրենասեր, ուժեղ, հաղթանակած… Այո։ Միքայել, ինձ շատ հետաքրքիր է, դու կարդացել ես Ձյուցազնավեպը մեր։ Սասունցի Դավիթը պս իհարկե կարդացել են։ Քեզ ինչն է հատկապես ոգևորում։ Ես ասեմ ինչպես վերջացավ էպոսը, ասեմ ճուղերը։ Ավելի ճիշտ այսպես, ես ասեմ, որ ծովինարը ծնեց երկու երեխաների, Սանասարին և Բաղդասարին։ Սանասարը ծնեց մեծ մհերին, մեծ մհերը Սասունցի Դավթին, Սասունցի Դավիթը փոքր մհերին։ Փոքր մհերը քան վիրավորվելով իր հորից Սասունցի Դավթից, ինձ փակվել է մհերի դվնում։ Ինչի՞ եմ ասում են մինչև ազնը, մինչև մարդիկ ազնիվ իր անկեղծ ու աղթար չլինեն, են նա դուրս չի գա դվնից։ Իսկ հիշում ես ինչու փակվեց։ Իր հայրը Սասունցի Դավիթը վատ վերաբերվեց իր հանդեպ, այդից պատճառով նա փակվեց։ Ինչպես ձենովոհանը տալիս էր ոսկին, մսրամելիքին, իսկ մսրամելիքն էր հաճույքով վերցնում։ Իսկ մսրամելիքի և Դավիթի մենամարտը հիշում ես։ Իհարկե հիշում եմ։ Հատկապես քեզ ինչն է այդ ժամանակ, որ կարդացել ես, հմայել։ Ով քնած է արթուն կացեք, ով արթուն է ելեք կեցեք, ով կեցել է ձիթ համբեցեք։ Իսկ հիշում ես ինչպես տապալեց Սասունցի Դավիթը մսրամելիքին։ Իհարկե։ Իր մսրամելիքը փորձում էր խաբելով սպանել Դավիթին։ Ծուղակն էր ուզում գցեր։ Մի պա ծուղակը գցեց, հենց դե այն հիշում եմ, մսրամելիքը իր տան մեջ փոս էր գցել։ Այո, թակարդ։ Փոս ուներ, որ եթե Սասունցի Դավիթը գար, ընկնելու էր այդ փոսը, բայց Սասունցի Դավիթը կարողացավ դուրս ելնել այդ փոսից։ Այո։ Մի փոքրիկ հատված ամբոխները խելագարվածից։ Առաջին մասը։ Ճիշտ է, առաջին մասը բոլորը սիրում են։ Ես Կարտասանը երրորդի սկիզբը, արևի տակ իրիկնային հերով վաված, այդին դաշտում կվում էին, ամբոխները խելագարված, քաղաքներից ու գյուղերից, ստեպներից, հերու մոտ եկել էին նրանք նույնիսկ հուսավաված ու կրակոտ։ Իսկ սկիզբը հիշում ես ինչպես է սկսվում։ Իհարկե, հերու մոտիկ ընկերներին, աշխարհներին, արևներին, հրանման հոգիներին, բոլոր նրանց, ում որ հոգին վառում է վաղ, բոլոր նրանց հոգիներին, արևավաղ, կյանքի մահի էր այս ամենի աղջամուջում, ողջակի զվող հոգիներին, ողջույն, ողջույն։ Իսկ ես իմ անուշ Հայաստանը։ Ես իմ անուշ Հայաստանին հիշում եմ։ Հիշում ես։ Հիշում եմ։ Ինչպես է ավարտվում։ Աշխարհանցի Արարատի նման ճերմակ գագա չկա, ինչպես անաս փակի ճամփա, ես իմ մասի սարն եմ սիրում։ Միքայել, ձեր տանը ամբողջովին պատվոգրեր են, սերտիֆիկատներ են, որտեղից ես այդքան հասցրել։ Կներկայացնես քո սերտիֆիկատները։ Իհարկե։ Նկարչության մասնաճյուղում իմ նկարների ցուցահանդեսն եմ, այլ տրվել է, բայց ոչ թե անհատական, էլի իհարկե։ Սա պատվոգիր է, սա և սա, այս երկուսը նույնն են, նույն ժամանակ են տրվել։ Սրանք ինչ նկարներ են, Միքայել։ Սա ծաղրի գաղտնի զրույց է կոչվում, ինչ-որ տարօրինակություն կա նկարի մեջ այս ծաղրի հատվածում։ Կա, հա։
Կածամեր անջուկ են, որովհետև հեմսա ես նմանեցրել եմ մեր էր զովաց հրոսնեին։ Դու ես նկարել։ Այո, ես եմ նկարել, էլը որոնք մենք չենք լսում, բայց նրանք խոսում են։ Սա կոչվում է գարուն։ Ահա։ Սա քամու գույները։ Սա էլ ես դու նկարել։ Այս բոլոր նկարների մեծ մասը ես եմ նկարել։ Օ՜, շատ խորհրդանշական է այս նկարը, էլի կբացատրես այս ծառերը։ Ծառերի գաղտնի զրույցը։ Այո։ Ես ծառերը անջուկ են, որովհետև հենց սրանք մեզ զոհված հերոսներն են, ովքեր պարզապես ծնունդ ունեցան և մահացան միանգամից, անց ինչ-որ ամուսնանալու և երեխա ունենալու։ Սա քո աշխատասենյակն է եւ քո գրասեղաններից մեկը, հերթական։ Գրասեղաններից մեկը, այո։ Այո։ Դե արի որ ներկայացնես։ Այստեղ կան պատվոգներ, այն որոնք իմն են, կան պատվոգներ, որոնք ոչ։ Օրինակ սրանք գովասանագրեր են։ Սա նույնպես։ Միքայել, որտեղ է քո առաջին գովասանագիրը, հիշում ես։ Սա։ Սա երբ ստացար, ինչի համար, դպրոցում։ Դպրոցում ստացա, ուշադրություն չդարձրեցի, ինձ պարզապես տվեցին այսպես ասած գովասանագիրը։ Չիմացար ինչի համար։ Ես ուշադրություն չեմ դարձնում գովասանագրերին։ Լավ։ Սա երկրորդն է, սա նոր եմ ստացել։ Այո։ Սրանք իմն են։ Ուհու։ Ստացել եմ մշակութային արենասիական, քաղաքնավազմ արենասիական կազմակերպության անկողմից։ Միքայել, այս հատվածում բոլորը պատվոգրեր են, դյուցյազնագրեր են։ Այո, դյուցյազնագրեր են, բայց այստեղ միայն դյուցյազնագրեր չեն։ Այնց օրինակ սա։ Սա պատվոգիր է, որ ես ստացել եմ փոքր ժամանակ, երեք տարեկանում, ում եպ շախմատի մարցույթում հաղթել եմ։ Շատ ապրես։ Միքայել, դու դյուցյազնագրքում քանի ռեկորդ ես սահմանել։ 89 է և ցանկություն ունեմ նոր ռեկորդ նույնպես ես։ Սա էլ նկարագրեմ, ֆիդայիններ կազմակերպության կողմից եմ ստացել, այս շքանշանի հետ։ Ահա, քանի որ գիտեի ամբողջ բանակի մասին, նույն կազմակերպության կողմից ստացել եմ այս մեդալը, որ կարողացել եմ բարձրանալ արագած լևը։ Միքայել, ես ինչ է։ Սա պաուլիֆտինգի ուժային եվամարտ, այսպես ասեմ, Հայաստանի պաուլիֆտինգի ֆեդերացիայի կողմից եմ ստացել այս պատվոգիրի հետ։ Այո, սա։ Այո, դա։ Ուհու։ Ես ներկայացել եմ պաուլիֆտինգի մասին, քանի ծանրաձող ուսերին, սեղմում պարկած դիգի ծանրաձողով, ձգվում արտակի ծանրաձողով մինչև գոտկատեղը։ Ցանկություն չունեմ էլ երկարացնեմ խոսքս, պատմեմ ինչպես կազմեցին պաուլիֆտինգը, ինչպես բացեցին։ Շատ լավ։ Միքայել, քո սենյակը հագեցած է, ամեն իր տեղն ունի։ Այո։ Ամեն ինչ լցված է քո սենյակում։ Ինչպես տեսնում եք, հեք սա հուշանվեր է, կողքինը։ Սա։ Այո, դա հուշանվեր է, որի վրա ոսկու վրա պատկերված են Հայաստանում տարբեր եկեղեցիներ, պատկերասրահն է այդպեղ պատկերված։ Վանքերն են, եկեղեցիներն են, հա։ Դե տարբեր։ Քո սենյակով այսպես գեղեցիկ կահավորել։ Իմ սենյակը մայրիկս։ Մայրիկդ, բայց դու էլ ես օգնել։ Չէ, ես իմ դասերն եմ արել։ Նոր Գինեսի ռեկորդ եմ դառնալ, Գինեսի ռեկորդակիր եմ դառնալ։ Բայց դու համոզված ես, չէ՞, քո ուժերի վրա։ Այո, ես բացի հայլայն գրից մի բան էլ եմ ներկայացնելու։ Ուրեմն ես մի ձևքով մի բավեր, տարբեր բավեր եմ գրում, մի ձևքով ուրիշ, մյուս ձևքով ուրիշ։ Ես հիմա գրելու եմ երկու ձևքով տարբեր լեզուներով բավեր։
մի ձևքը ուրիշ, մյուս ձևքը ուրիշ։ Միևնույն ժամանակ ես գրում։ Այ իհարկե։ Իսկ կարողանում ես գրելու ժամանակ էլ խոսել։ Դա չեմ փորձել։ Կարող ես դա էլ ռեկորդ սահմանես։ Սա հենց այսպես որոշել եմ ռեկորդ սահմանել։ Այսինքն բառը գրում ես ռուսերեն, անգլերեն, հայերեն։ Ֆրանսերեն էլ եմ գրելու։ Գրելու ես, լավ։ Այսքանը։ Քանի լեզվով գրեցիր? 4 լեզվով։ Ես քեզ որ մի քանի մեծական հարցեր տամ, կարելի է։ Իհարկե, կարելի է։ Շնորհակալություն։ Միքայել, քեզ համար ով է հայը։ Ինձ համար հայը շատ ինձ համար հայը փոփոխական ազգ է, երբեմն շատ ուժեղ, երբեմն անկարող։ Իսկ ո՞րն է քեզ համար հայի առաքելությունը, որը պետք է լինի, որը այսօր չկա։ Ուժեղությունը եւ սովորելը։ Մենք ուժեղ ազգ ենք, չէ՞ եղել։ Ուժեղ ազգ եղել ենք, չենք եղել, եղել ենք, չենք եղել։ Այդպես է մեր մոտ։ Մենք ուժեղ ազգ ենք լինում, թուլանում ենք։ Ուժեղ ազգ ենք լինում, թուլանում ենք։ Դա ինչով կբացատրես, դա ինչով է պայմանավորված։ Մեր ղեկավարների տեսակներից։ Իսկ ղեկավարներն է ճիշտ որոշումներ չեն կայացնում։ Դե մարդիկ էլ չեն կարողանում ճիշտ որոշումներ կայացնեն։ Ինչպես են դառնում ղեկավար, բայց չեն կարողանում ճիշտ որոշումներ կայացնել։ Օրինակ, այստեղ ես ղեկավար նշում եմ որպես թագավորները։ Այո։ Մենք թագավորները, օրինակ Կարմիր Վարդան Մամիկոնյանը դավաճան թագավոր էր։ Նա 20 տարի նա թողեց Հայաստանը, մեկնեց Հայաստանից ու մյուս բոլոր 20 ամբողջ այդ իր գաղկացան անգամ մի տարվանից հետո 20 տարին ին թողեց, որ Պարսկաստանը մեր դեմ կռվի։ Ոչ մի քայլ չձևնակեց, որ Սասանյան Պարսկաստանին այնպես անի, որ չգնա մեր մոտ։ Չգնա մեր մոտ։ Իսկ Գայլ Վահանը այդպես չէր։ Նա թշնամին կոչեց Գայլը, որովհետև շատ ուժև էր։ Մեր մասպանական Հայաստանի նիզ միակ ուժեղ թագավորն էր Գայլ Վահանը։ Իսկ ինչու մասպանական Հայաստան ստեղծվեց, որովհետև մենք թույլ էինք։ Ինչու Արտաշես դեռ զբաղվում էր ձեռք կյանքով։ Ինչու։ Որովհետև նա փոքր էր ու անմիտ էր, այսպես ասեմ։ Այդ իսկ պատճառով դարձրեց Հայաստանը մասպանական Հայաստան։ Միքայել, մեր հայրենիքի մի մասը, Արցախը, այսօր պաշարված է, շրջափակման մեջ է։ Այդ հարցին ինչպես ես վերաբերվում և ինչ ես տեսնում, ինչպես է լուծվելու այդ հարցը, մենք ինչպես կարող ենք ապաշրջափակել Արցախը։ Ես շատ տխուր եմ վերաբերվում, բայց իհարկե եթե հայերը թույլ չլինեին, Արցախը այդպես չէր լինի։ Կարող եմ Արցախի մասին մի խոսք մեջ բերել։ Մոնտեմելքոնյանն է ասել. «Եթե կորցնեք ածան, կշնչեք հայ ժողովրդի պատմության վերջին էջը»։ Հիմա մենք որ շապով կորցրել ենք Արցախը։ Հազարավոր Արցախի երեխաներ այսօր շրջափակման մեջ են և դժվարին ու ծանր օրերի մեջ են։ Որպես հասակակից, ի՞նչ խոսք ունես մեր Արցախի քո ապերիկներին, քույրերին։ Թե փոքրերին, թե մեծերին կմաղթեմ համբերություն։ Համբերատար եղեք և կգա մի օր մի լուսավոր և պայծառ օր։ Եվ դուք նորից կշարունակեք ձեր նախկին կյանքը։ Հիմա շատ երեխաներ քաղցած են, քաղցրավենիք չունեն։
ոչ երեխաներ նաև այնքան կուզենային անհոգ մանկություն ունենալ խաղաղ երկնքի տակ։ Այո, բայց դա ներկայիս պահին նրանց բաժին չհասավ։ Բայց դու վստահ ես, չէ՞, որ այս ամենը հաղթահարելու ենք եւ նորից արևը շողալու է թե Հայաստանի, թե Արցախի գլխին։ Ես կմեջբերեմ Ալֆրեդ Նոբելի խոսքերը։ Եթե պատերները կվերանան, եթե դիմակայող ուժը ունենան հավասարապես մահացու զենքեր։ Բայց հաստատ կարող եմ ասել, որ Արցախը շրջափակումից կազատվի։ Կազատվի։ Այո։ Եվ թե փոքրերը, թե մեծերը կկարողանան ազատ աշխարհի հետ կապ ունենան։ Այո։ Քեզ հատկապես ի՞նչն է մտահոգում մեր օրերում, Միքայել։ Ինձ շատ մտահոգում է մեր մշակույթի պահպանումը։ Որը կա թե չկա այսօր։ Որը չկա այսօր։ Ամաչկար, հիմա չկա։ Հիմա մեզ մոտ կամ լքում են այդ շենքերը, կամ էլ քանդում են։ Օրինակ քանդեցին ինչպես երիտասարդական պալատը, լքեցին ինչպես Զվարթնոց օդանավակայանի հին մասնաշենքը։ Ես տեսնում եմ նաև Ավետիք Իսահակյան, այո։ Այո, սա Իսահակյանական մասունքներ, սա եւ Աբուլալա Մահարի գիրքը, Աբուլալա Մահարի պոեմը։ Ես նվեր եմ ստացել այն Ավետիք Իսահակյանում, եւ Ավետիք Իսահակյանի Երևանում գտնվող տուն-թանգարանում պատմել եմ Ավետիք Իսահակյանի մասին։ Այո։ Ես հեքիաթ եմ այդտեղ պատմել, այլ ավելացնեմ, ես վերջերս կարդացել եմ Աբուլալա Մահարի պոեմը, բայց Իսահակյանական մասունքներ գիրքը չեմ կարդացել։ Շատ լավ։ Միքայել, կհիշես մեր վերջին հանդիպումից հետո քանի գիրք ես կարդացել։ 16։ 16 եւ ավել։ Հիմա էլ եմ գրքեր կարդում։ Ընդամենը 1 ամսվա ընթացքում այդքան գիրք ես հասցրել կարդալ։ Դե այո, ես գիրք եղել, որ 1 օրվա ընթացքում եմ կարդացել վերջացրել։ Օրինակ Աբուլալա Մահարին ես 1 օրվա ընթացքում եմ կարդացել։ Կարդացել եմ Լեոնարդո Դա Վինչիի մասին։ Այս գիրքը, այո։ Լեոնարդո Դա Վինչիի մասին հայտնագործություններն էր, ասույթներ էր իր մասին, ավակներ եւ հեքիաթներ։ Նաև կարդացել եմ Վահե Լովենցի Հայոց Տերերը։ Դա ավելի ճիշտ, ինչ դրա հետ կապված, ուզում եմ ռեկորդ սահմանեմ։ 170 հայոց թագավորները երբեն գաղկան են, երբեն գազրկվել։ Այն վերջում տակի գիրքը ավասպելներ, լեգենդներ, ավանդազրույցներ նույնպես կարդացել եմ։ Կարող եմ մի փոքր խոսել։ Հատկապես քեզ ի՞նչն է տպավորել, արի դրա մասին խոսում։ Հայաստանն է տպավորել, եւ այլ ազգերից ինձ մի քանի ներկայացուցիչների կարող եմ նաեւ ցույց տալ նրանց։ Լավ։ Խոսում ենք հայկի եւ բելի մասին։ Ես սկզբից ավելացնեմ Խալդին, մեր նախկին գերագույն աստվածը։ Հայկ նահապետն է եղել։ Ուհ։ Որին մարդիկ աստվածացրել են։ Կարող եք թեքել այլ հաջորդ թեքել մի փոքր այն կողմ եւ տեսնել եւ կտեսնենք Խալդին։ Ուհ։ Այն ցուլը ավուծը ոտքի տակ։ Ուշադրություն եւ Խալդին։ Ուհ։ Մեր երկրորդ աստվածը, որից հետո նա Խալդի պաշտամունքը վերացավ, Արամազդն էր։ Մենք շատ աստվածներ ենք ունեցել։ Էլ օրինակ Հայկ Նահապետը մեր Նոյի տոհմից էր, այսպես ասեմ, Նոյի թովն էր։
որը ստեղծեց Հայաստանը եւ հենց իր անունով էլ կոչեց Հայք։ Քեզ որ տարբերակն է ավելի հոգեհարազատ, Հայաստան թե Արմենիա։ Հայք։ Հայք։ Չնայած Արմենիա կոչվել է, բայց Արմենիան հայկական անուն չէ։ Հայկական չէ։ Հայկական չէ։ Դե օտարների կողմից է այդպես անվանում։ Օտարների կողմից, այո։ Կարող եմ մի փոքր խոսել ճակատամարտից Հայկի եւ Բելի։ Լավ։ Հայկի եւ Բելի ճակատամարտը որտեղ է եղել։ Հայկի եւ Բելի ճակատամարտը տեղ ունեցել հենց մեծ Հայկի մի հատվածում, որտեղ Բելը ցանկություն ուներ գրավել Հայաստանը եւ դարձնել իրենը Տիտանյան Բելը։ բայց սպանվեց եւ Հայկի ձեռքով, ինչպես նաեւ երբ Բելյանկով բոլոր զորախումբը փախչեց, իսկ Հայկը կուտակեց ջորիեր, ուֆտեր, ձիեր, զենք, այսպես ասեմ, թալանեց ամբողջ։ Միքայել, հիշում ես Հայկը ինչով սպանեց Բելին։ Իհարկե։ Ինչու՞։ Եվաթևն է դով։ Ու հիշում ես Հայկը էլ ինչ ասեց Բելին սպանելու ժամանակ, սպանելուց առաջ։ Քանի որ Բելը ասեց, եթե ցանկանում ես խաղաղություն, ուրեմն արի եւ ապրի իմ տերության տակ, ես քեզ ամեն ինչ կշնորեմ, ես կնշանակեմ իմ ոսովների տեղակալ։ Այնուհետև նա եւ դրա ժամանակ հայհոյում է։ Այդ Բելի խոսքից հետո Հայկը հայհոյում է։ Ինչ է ասում։ Շուն ես դու եւ շունեի ոհմակից։ Նայվ այս երկու գրքերն եմ կավթացել։ Այո։ Աշխարհի հրաշալիքներ։ Ձեր ամբողջ տունը։ Սպասեք։ Նայվ այս գրքերն եմ կավթացել, վարքի կուլտուրա։ Վարքի կուլտուրա։ Կաղակներ։ Այո։ Ծանոթ եմ այդ գրքին։ Հերկոլու բուս կամ կարմիր մոլորակ։ Այո։ Չեմ կարող խոսել գրքի մասին։ Ինչու՞։ Հեղինակը չի թողնում։ Մեզ պետք է հատուկ կապ հաստատեմ հեղինակի հետ, որ կարողանամ պատմեմ գրքի մասին։ Ռաբլոն չի թողնում, հա։ Այո։ Իսկ ի՞նչն է պայմանը, որ չի թողնում գրքի մասին կարդալուց հետո բարձրաձայն։ Դա էլ չեմ կարող ասել։ Այսինքն վտանգավոր գիրք է, հա, ինչ որ ձևով։ Չեմ ասի։ Արեղծվածը։ Դու պետք է ձեր բերգ եվ իմանաք, ես չեմ կարող ասել։ Լավ։ Սա կարող ես տալ ես էլ կարդամ։ Իհարկե ոչ։ Լավ։ Ինչպես սկասել Հովհաննես Թումանյանը, խնդրում եմ չծխել և գիրք չխնդրել։ Լավ։ Այս երկու գրքերը։ Այսինքն որևէ գիրք չեմ կարող քեզ այստեղից խնդրել ես էլ կարդամ։ Ոչ։ Լավ։ Այս երկու գրքերը երեխայի բնավորության ձևավորում են ընտանիքում։ Այո։ Եվ աշակերտների մեջ պարտքի եւ պատասխանատվության զգացում դաստիարակելու մասին։ Աշակերտների մեջ պարտքի եւ պատասխանատվության զգացում դաստիարակելու մասին։ Այս ամբողջ գրքերը դու կարդացել ես։ Նաեւ սա եմ ես կարդացել։ Գայլի խաղը, ինչպես հաղթել շախմատում։ Ուզում եմ իմանամ, ուզում եմ որպես փոքրիկ քո հասակակիցներին խորուր տաս, հատկապես այս տարիքում ինչ գրքեր կարդան, որպիսի նրանց պատկերացումները ավելի ամբողջական լինեն, նոր բան սովորեն, բացահայտեն աշխարհը։ Չեմ կարող ոչ մի բան ասել, բոլոր գրքերը յուրովի կարևոր են եւ պետք են։ Բայց կան գրքեր, որոնք առաջնային են, խորուրդ ես տալիս։ Իհարկե ոչ։ Դա ցանկության համար է։ Բոլոր գրքերն են իրենց մեջ հետաքրքրություն ունեն։ Միքայել, քիմիա շատ ես սիրում։ Իհարկե շատ եմ սիրում։ Իսկ քիմիայում հատկապես ինչն է շատ սիրում։ Քիմիական փորձեր կատարելը։ Իսկ ինչ փորձեր ես կարողանում կատարել։ Տարբեր։ Մենք այսօր ինչ փորձ ենք անելու միասին։ Այսօր կատարել ենք երկու անհայտ նյութերով հրավառություն։
Բայց միևնույն ժամանակ Բայց միևնույն ժամանակ ակ արգելում են երեխաներին ին այս փոցը կատարել։ Քանի որ Քանի որ նա շատ վտանգավոր է։ Մենք ամեն դեպքում չենք ասում ինչ նյութ է։ Մենք ամեն դեպքում չենք ասում ինչ նյութ է, ինչ նյութ է, խանութ է, բայց որպեսի չի մնան։ Այո, եւ ինքնուրույն չանեն եւ իրենց չվնասեն։ Այո։ Անում ենք Դու արդեն հմուտ ես։ Այո։ Հերվից ենք նայում, բավարար է։ Ավարդ վեց փորձը։ Փորձ ավարդվեց։ Այո։ Վերջ։ Միքայել, լավ որ ունեցանք այսօր։ Իհարկե։ Գոհ ես։ Գոհ եմ։ Նկարահանումները լավ արեցինք։ Իհարկե։ Իսկ կար բան, որ կուզենայիր ասեիր, բայց չասեցիր։ Իհարկե, կար, եւ հենց հիմա որպես վերջաբան կասեմ։ Տեսախցիկին ենք նայում։ Այն ազգը, որ ծնել է ինձ ու ինձ նման մարդկանց, միշտ էլ կծնե նորը, միշտ կթվա թե ազգը կոծաման եզրին հայտնվել, բայց կգա մեկ, ով պետք է, նա էլ կփրկի իրավիճակը։ Կոմիտաս։ Ինձ բանն է հողը, մի թող որ ուրիշը իապշտակե, հետո շատ կզրճաս, անգամ որ հողը կորցնցնես, մուրացկան կդառնաս։ Խրիմեան հայրիկ։ Ատում են վախկոտներին, աշխարհում նա մեծ դավաճանությունները վախկոտներից են ծնվում։ Սարսափելին նաև է մարդ սուտ է խոսում։ Սուտներ վախկոտության մի ձև է, Մհեր Մկրտչյան։ Տկարն է ձգտում հաջողանալ ամբոխին, արժանանալ փողոցի ուշադրությանը։ Ասպետերին նախ անձիտ նկատմամբ, մի գավշի հասարակությունից, բայց երբեմն գերադասի իմաստում մերությունը։ Ասված է, ակտիվը թռչում է մենակ, ագլավները խմբով, Գարեգին Նժդե։ Հայաստանը հրաշքների երկիր է, եթե ինձ հարցնեն մեր մոլորակի վրա, որտե կարելի ավելի շատ հրաշքների հանդիպել, ես ամենից ավաճ Հայաստանի անունը կտայ։ Ակամայից ապշում ես Վարշավայից փոքրիկ անկյունում, կարելի այնպիսի ուշադրաններ ու այնպիսի մարդկանց հանդիպել, որոնք կարող են դառնալ ամբողջ աշխարհի զավթն ու հպարտությունը։ Ռոքուել Քենտ։ Եվ վերջում ուզում եմ ասել պարոն Սևակի, իսկական աննը պարոն Վաֆայելի Ղազարյանի, թողեք ապրեմ բանաստեղծությունը։ Կամ թողեք ապրեմ, կամ իմ տեղն ապրեք, թող ոնք նույն իմ կյանքը վարեմ, կամ ինձ ազատեք, կամ հավերժ կապեք, թող ու եփեմ նաև սխալվեմ, եւ գուցե սխալից դասը չքաղեմ, բայց դուք ձեր ճիշտը բուկս մի խցկեք, միթե չեք դես ոխարտում է ինձ։ Դուք էլ փոխային ոդքի մի կանգնեք այդ ձեր ճանաչած մեծերի ավաջ, ու ին փոխային երբեք մի չոքեք նույն ձեր օրինած կուրքերի ավաջ, թողեք որ ինքս մեծեր ճանաչեմ, թող որ ինքնույն կուրքեր օրինեմ, դուք ին մի ասեք ում դեմքին ժպտամ, գուցե նրա մեջ ինձ դուշման գտնեմ, ու մի պարտադրեք թե ում անտեսեմ, գուցե քշվածում հազատ գտնեմ, որ ինձ ոչինչ չի պարտադրելու, կամ իմ տեղն ապրեք, կամ թողեք ապրեմ, որ այս աշխարհում ես իմը թողնեմ։ Շնորհակալ եմ։ Ես ասացի, որ որ քանի որ նեղվում է, որ ես չեմ ուզում, որ ես չեմ սիրում, որ բոլորը ինձ կրատում են։ Ինչու՞։ Որովհետև ես նույնպես ձեզ նման մարդ եմ, ես իմ կարծիքն ունեմ, ես իմ տեսակետն ունեմ։ Մի քիչ ջղայնացել ես։ Այո։ Բայց արի դրական, լուսավոր եւ ժպիտներով լի միքայելական ձևով իրար ցտեսություն ասենք։ Համաձայն ես։ Համաձայն եմ։ Այսպիսին էր այսօրվա մեր տեսլականը։ Ունեցան գեղեցիկ օր, ունեցան գեղեցիկ նկարահանումներ եւ մեկ այլ տեսանկյունով ներկայացրեցինք Միքայել Հակոբյանին։ Շնորհակալություն, որ այս րոպեների ընթացքում մեզ հետ եք, շնորհակալություն, որ ուշադրությամբ հետևում եք, բաժանորդագրվեք մեր ալիքին։
Եվ ես կասեի աշխարհ բացեք ձեր աչքերը եւ օգնեք մեզ։ Այսօրվա համար առանձնացրել եւ պատրաստել ենք այսքանը։